Argelik örtüsünde uzunluğun hesak nak arjanak nel bor meç bahoki aksan ir banito bor ve kahatan ugutun çi kırım. Kahatan komponent tambok çutan basa kayım ve. Aşta kahat fele basa arda kapes irava banatan hamay ki nerka ad sıçtır. Ofke sahsanım en ires bahoki zahne barzaste lev. Hasu darsın el içpes kahatan işkansan aypes ter. Միջազգային կառույցների եւ բարձրագույն դատական խորհրդի անդամների բոլորիս համար հայտնի է, որ վերջին շրջանում բարձրագույն դատական խորհուրդը իր նախագահ Արեն Անդրեասյանի գլխավորությամբ ամբողջությամբ շեղվել է սահմանադրական առաքելությունից եւ դարձել դատավորների համար պատժող մարմին, պատժող մահակ։ Այդ ամենը ուղեկցվում է նաեւ փաստաբանների իրավունքների կոնկրետ ակնհայտ եւ որևէ բացատրություն չունեցող խախտումներով։ Կոնկրետ վերջի ձայնագրությունից բոլորիս համար պարզ դարձավ, որ փաստաբանները ներկա լինելով դատական նիստերի դալիճի մոտ եւ տեսնելով, որ դռները փակ են, միաժամանակ պարզ դարձավ, որ Կարեն Անդրեասյանը դա բարձրագույն դատական խորհրդի ներկայացրեց որպես ցավալի փաստ, որ փաստաբանները չեն ներկայացել եւ չեն կարող իրենց նախընտրած հարցերը տալ։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հատուկ ընդգծել, որ այս ընթացքում մեր հետ կապնվել են բազմաթիվ գործող դատավոր գործընկերներ, ովքեր իրենց պատրաստակամությունն են հայտնել անձամբ ներկա գտնվելու այսօրվա մեր բողոքի ակցիային, բայց մեր խնդրանքով, մեր հորդորով այսօր նրանք չեն ներկայացել, որպեսզի թիրախ չդառնան բարձրագույն դատական խորհրդի համար։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ ուշադրություն հրավիրել նրա վրա, որ ըստ էության նախկին մարդու իրավունքների պաշտպանը այժմ զբաղված է ակնհայտ մարդու իրավունքների ոտնահարմամբ։ Ցանկացած հակաիրավական բարձրագույն դատական խորհրդի կողմից դրսևորվող նաև հակաբարոյական վարկագիծը վաղ թե ուշ իր գնահատականին արժանանալու է։ Բոլոր բարձրագույն դատական խորհրդի անդամները, ովքեր շեղվել են սահմանադրական առաքելությունից, պատասխանատվության են ենթարկվելու, ինչպես իրենց համայնքում, այնպես նաև քրեայիրավական առումով։ Խոսքս ուղղում է մեր փաստաբան գործընկերներին։ Հարգելի գործընկերներ, եթե մենք չունենանք անկախ դատական իշխանություն, մենք չենք կարող պաշտպանել ոչ մեր իրավունքները, ոչ առավել ևս մեր վստահորդների ու մեր պաշտպանյալների իրավունքները։ Խնդրում եմ ձեզ ատարբեր չգտնվել իրավունքների խախտման որևէ դրսևորման հետ, կլինի դա փաստաբանի անմիջական իրավունք, իր վստահորդի իրավունք, թե առավել ևս դատավորի իրավունք, ում իրավունքներ այդ պահին մենք պաշտպանում ենք։ Խոսքս ուզում եմ ուղղել մեր քաղաքական իշխանությանը։ Պարոն վարչապետ, վստահ եմ դուք ամբողջությամբ տեղյակ չեք, թե բարձրագույն դատական խորհուրդը իր նախագահի միջոցով ինչ մեթոդներով է փորձում, այսպես ասած, մաքրել դատական համակարգը, իրավունքների ակնհայտ ոտնահարում, որոնք բոլորը գնահատական են ստանալու մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից։ Վստահեցնում եմ ձեզ, որ Կարեն Անդրեասյանը ռեալ սպառնալիք է իրավական անվտանգության դեմ։ Նա այս դատական իշխանության չարիքն է, ով նպատակ է հետապնդում ամբողջապես քանդելու, կազմալուծելու դատական իշխանությունը անհասկանալի պայմաններով։ Կարեն